Ես փողոցը երբ է վերջին անգամ։ Ես մեր փողոցն է 84 թվից մինչև առ 20 30 հոգի եկան խոստովին ու գնացին։ Ոչ մարդ չկատարեց շահգործարանը, բավո վարչապետ։ Այն մեծ գործը ինչ գործա։ 49 կիլոմետր է ծածկել։ Սա գնալ է դնա։ Շատ Ահա, Ժորժան։ Մոտեցեք։ Ժորժան, ձեր փողոցը շնորհավոր եմ։ Ուրախ վայելեք Ժորժան։ Եկեք առաջ։ Այնպես կհանգնեք։ Շնորհակալություն։ Ինչո՞ւ է Այո։ Շնորհակալության նախարարությանը, դեպարտամենտի մարզպետարանին, համայնքին։ Ու ձեզ, բարո վարչապետ, ոչ։ Այսօր արդիք համայնքում իշխանոր ծրագիր է իրականացվել։ 90 թվականից մինչև օրս այդքան ծրագիր վեց քաղաքապետարանը չեն իրականացրել, իշքան այս բան իրականացում։ Ու ասեմ ձեզ, շատ հաճելի է, որ հիմա մենք ծրագրով գնում ենք, բայց օրինակ Փանիկում մանկապարտեզ ունեինք, նախատեսած չէր, այս փողոցը պաստորեն նախատեսած չէր։ Կապսի դպրոցը նախատեսած չէր, այդ շատ լավ է, որ ընեն չէ, որ մենք անցնում ենք եղածով։ Մենք պաստորեն եղածի մի մասով ենք անցնում։ Ձեզ էլ շատ շնորհակալ եմ աղուհացի համար, շնորհակալ եմ։ Բարի, շնորհակալություն։ Շատ լավ գնացինք։ Բարոյ ժողովուրդ։ Ինչ եմ ուզում ասել, մեր աղջիկի էս շատ ուրախ է, նախ ուզում եմ մի հատ նկարվել։ Էս կամուրջը որ թվից չէր բերել։ 80-ական թվերից։ Ստեղ է հիմա։ Հիմա այստեղ է։ Տեղափոխենք։ Տեղափոխենք այդ փողոցի վերջնամասը։ Ասած այնտեղ էլ է Այգիկյան, երկու տեղ բան։ Ու կստանանք այս պատկերը։ Ու կստանանք այս պատկերը։ Այս գնանք այսպես մինչև վերջ։ Աճով միանում ենք նորի տրասին։ Ծախով միանում ենք Գնձաշեն դուստարածով տրասային։ Հենց նախկինում էլ կենտրոնական մուտքը էս է։ Հիմա ինչո՞ւ է։
Ես ներառեն կառավարության ծրագիրս, նաև հնարավորություն տանք ստեղ ծրագրով ընդհանրապես սարքելու, որ գյուղերը մարդիկ երեխեք հետ հնարավորություն ունենան քաղաքում քայլել։ Ես փուֆայի որտեղից։ 90-ական։ 90-ական։ Սկսում ենք հենց Արտիկի մոտքից հիմնանորոգել, գալիս ենք այն խաշբերիքով, գալիս ենք այս կարտայով, հետո գնում ենք քանդված հատվածով, ուսեն գալիս դեպի Ալագիաս։ Սա հիմա ամբողջական միացրակիր։ Ամբողջական միացրակիր։ 2021 թվականին մեկնարկեցին 22-ին, ես ինչ որ տեսնում եք արվեց, այս տարի արվել է հսկատանի 22-ից 500 մեծանոց հսկատանի հավաքանի մեջ մոտ 250 միլիոն դրամ մենակ կամրջի վրա է ծախսում։ Դե ժողովուրդ ջան, ասենց հերթով կամաց ծառայի քեզին։ Ես էլ եկա որպես Ասում եմ, կտոր Բարի լի։ Մեր սիրելի վարչապետ։ Սենց կտոր կամաց կառուցելով։ Մենք ձեզ շատ հարգում ու սիրում ենք։ Շնորհակալ եմ, ես էլ ձեզ եմ սիրում եւ ինչա պետք։ Հա, նկարվել եք։ Հա, ցույց տվել դիմաց։ Շատ լավ, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Մենք երկուսն ենք շնորհակալ։